Խանութի սրճարանի Արաքսն ընդդիկետի կամ 1 այլ օբյեկտի հարակից տարածքի բարեկարգումն ու մաքրությունը տարածքի սեփականատիրոջ կամ վարձակալի պարտականությունն է։ Դիմադրությունը տնտեսվարողի համար 20,000 դրամ կարժեն է։ Քաղաքապետարանից ասում են, սա նորություն չէ, պարզապես ավականու դեռ 2009 թվականի որոշումն են փորձում վերակենդանացնել։ Երևանում ընդհանուր օգտագործման տարածքները շատ ավելի որակապես այլ մակարդակում կգտնվեն իրենց մաքրությամբ, երբ որ այս թափանիվը սկսի գործել ողջ իր ներուժով։ Ինչ նկատի ունեն, երբ տնտեսվարողին պարտադրում են բարեկարգել տարածքը, արդյոք սա նոր ֆինանսական բեռ չի ենթադրում։ Հարցը հետաքրքրում է հատկապես ձեռնարկատերերին, որոնցից շատերը հրապարակային խոսել հրաժարվեցին։ Քաղաքային իշխանությունն առայժմ մաքրություն է պահանջում, հետո քաղաքի ընդհանուր դիմագիծը պահելու համար բարեկարգման միասնական մոտեցում կներկայացնի։ Մեր պահանջը ընդամենը ամենատարականն է, կարելի ասել, որը առաջին հերթին հենց բխում է իրենց շահերից։ Տարածքի մաքրությունը միշտ էլ ապահովել են էպիկենտրոնին տեսախցիկի առաջ և կադրից դուրս, պատմում են որոշ տնտեսվարողներ։ Եթե պահանջը միայն դա է, ապա պատրաստ են ընդառաջ գնալ։ Սարգիսի խանութի տարածքում առայժմ քաղաքապետարանն է բարեկարգում իրականացնում, խոստանում է աշխատանքների ավարտից հետո իրենք էլ կմաքրեն, որ տարածքն ավելի կոգիկ լինի։ Ինչքան ակուրատն լինի, մաքուրնի պահեն տարածքները, այդքան են լավ, էլի ի՞նչ վատը։ Բաներ կա, որ իրանք վերջացնում են, ստեղ մաներ մուներ բաներ կա, որ մենք էտի նայում ենք, որ մաքուր մնա, չբերեն թափերտեն բան անեն։ Մաքրությունը մենք մեր տարածքը մաքուր ենք պահում, իհարկե։ Իրանք կմաքրեն, կգնան, ստեղ շատ լավ են խնամում տարածքը, իրանք միշտ մաքուր են պահում, բայց մեր ոտքի տակը մենք էլ են մաքրում, ոչ մի խնդիր դրա մեջ ես չեմ տեսնում։ Սենց տենենք մենք նորմալ ենք այդ դեմը, էլի պահում, նորմալ միշտ մաքրած էր լինում։ Քաղաքապետարանը պատրաստվում է ծանուցել մոտ 14,000 տնտեսվարողի, որքան տարածք են պարտավոր մաքրել և բարեկարգել։ Մոտ 60%-ն արդեն ծանուցված է։ Քաղաքապետի խորհրդականը պնդում է, դժգոհություններ հիմնականում չեն լսում։ Նման պրակտիկա կա նաև այլ երկրներում։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։